Վերադառնանք ուրիշ իրականություն, որը «Անհայտ բաժանորդը» ֆիլմն էր, անկախ նախագիծ, 7 մեկը մեկից հիստերիկ ու տարբեր ու բավականին հանրահայտ դերասաններով, էլ չհաշված ռեժիսորին Արշալույս Հարությունյանը, որը պակաս գործող ու հանրահայտ չէ։ Այդ առաջարկը շոկային էր արդյոք կամ կար մտավախություն, որ բոլորդ միասին կարող եք իրար ուտել։ Մտավախություն ես համենայն դեպս չունեի, բայց ունեին ռեժիսորը, պրոդյուսերը, այդպես։ Ես էլ չունեի, կենաց բոլորս։ Շնորհակալություն։ Ես գիտեի, որ մենք նորմալ առանց զոհերի կավարտենք այդ նախագիծը։ Նույնիսկ ինձ հետ այդպեսի հանդիպում ա եղել, որ իսկ դու ինչի են էլի քեզնից բոլորը, բան ասաց։ Իմ համար սուսուփուս, ես գալիս եմ գործի, ինչ եք ուզում ինձնից։ Մենք ազդարարենք, որ Խորեն Լևոնյանը ամենահարմար դերասաններից է, բառս հենց այդ բառն եմ ուզում օգտագործել, միշտ պունկտուալ, երբեք ավելորդ բաներ չպահանջող։ «Անհայտ բաժանորդը» ֆիլմը բավականին ակտիվ դիտումներ ունեցավ եւ շարունակում է, բարեբախտաբար, ու դեկտեմբերի 8-ին կա նաեւ նախագիծ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ներկայացնելու այն որպես ներկայացում։ Քեզ չդնեմ։ Ինձ դիր, սիրով։ Իսկ դու կծու սիրում ես։ Հա, ես շատ եմ սիրում։ Ես սիրում եմ կծու, թթու, աղի ու այդպես։ Մի քիչ էլ շնորհակալ եմ։ Օրինակ, քեզ համար հետաքրքիր է դա որպես ներկայացում խաղալը, թե ավելի հաճելի էր ֆիլմում լինելը։ Գիտես, կարծում եմ հանդիսատեսի համար էլ շատ հետաքրքիր, ուրիշ բան ա կենդանի տեսնես արտիստին քո սիրած կամ չսիրած բեմի վրա, սենց մոտիկից, ուրիշ բան ա ֆիլմում, որ արդեն նկարահանված ա, նստած նայում ես։ Կարծում եմ լավ պետք ա լինի, չգիտեմ։ Ես ահավոր եմ հուզվում ու ինձ շատ է դուր գալիս ներկայացման գաղափարը։ Մանավանդ, որ մեկ անգամ պետք է խաղացվի, այսինքն չենք հասցնի ոչ հոգնել, ոչ մաշվի ներկայացումը, ու մենք ինքներս սպասումով ենք, որովհետև ֆիլմը ավարտվել է ու ֆիլմը լրիվ ուրիշ բան է, եւ ուրիշ բան է այն ներկայացումը, որը մենք պատրաստում ենք քեզ հետ միասին ու մեր սիրելի ընկերների հետ ներկայացնել դեկտեմբերի 8-ին։ Կներես, պետք է նշել, որ մենք պատրաստվել ենք շատ լրջորեն։ Ահա որ, ամեն օր փորձելով։ Այսինքն թատրոնի, դրամատիկ թատրոնի, հա, լրիվ ստանդարտներին համապատասխանող ներկայացում, ոչ թե որ գնում ենք Ամերիկա, ինչ որ խնդիկներ, ես իմ ինչեր, համերգա, խառը շոուներ, բան, այդպիսի բան չի։ Շատ լուրջ տրամադրվել ենք, շատ լուրջ Արշոն բոլորին հետ փորձ ա անում, ամեն մի միզասցեն, ամեն մի շարժումը, այնպես որ լուրջ ներկայացում է ինքը, կարելի ասել։